Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն օր դեկտեմբերի 5 Նա բարձրերումը պիտի բնակվի, նրա բերդը վեմերի ամրություններն են, նրա հացը տրվում է, նրա ջրերը ապահով են։ Եսայի 33-րդ գլուխ 16-րդ խոսք։ Այն մարդը, որին Աստված շնորհ է տվել անարատ կյանքով ապրելու, ապրում է կատարյալ անվտանգության մեջ։ Նա ապրում է աշխարհից բարձր, թշնամու զենքերից հեռու և երկնքին մոտ։ Նա ունի բարձր նպատակներ և դրդապատճառներ, գտնում է բարձր մխիթարություն և ընկերակցություն։ Նա ուրախանում է հավիտենական սիրո լեռներում, որտեղ էլ իր բնակավայրն է։ Նա պաշտպանված է ժայռից պատրաստված հզոր զրահով, տիեզերքի ամենազորեղ բաները, անփոփոխ Աստծո խոստումներն ու նպատակներն են, որոնք հնազանդ հավատացյալի պաշտպանություններն են։ Այն ապահովված է այս մեծ խոստումով. նրա հացը տրվում է։ Թշնամին չի կարող բարձրանալ ամրոց կամ ճեղքել պատը, և նույնիսկ ամրոցը չի կարող գրավել պաշարմամբ և սովով։ Տերը, ով մանանա ուղարկեց անապատ, կապահովի իր ժողովրդի բարեկեցությունը, նույնիսկ երբ շրջապատված լինի նրանցով, ովքեր կցանկանան սովամահ անել նրանց։ Բայց ինչ կլինի, եթե ջուրը չորանա։ Դա չի կարող պատահել, որովհետև նրա ջրերը ապահով են։ Անառիկ ամրոցում կա մի աղբյուր, որը երբեք չի չորանում։ Տերը հոգ է տանում, որ ոչինչ պակաս չլինի, ոչ ոք չի կարող դիպչել ճշմարիտ Սիոնի քաղաքացիներին։ Որքան էլ կատաղի լինի թշնամին, Տերը կպաշտպանի իր ընտրյալներին։